Ալեքսանդրյան կներեք, թեժ քննարկվեց Քոչարյանի տեսանյութը, բայց նաև անհայտ է, թե ինչի է թույլ չի տրվում, պաշտոնապես չի ասում, թե նա ինչի չի կարող Հայաստանից դուրս գալ։ Սա ինչպես եք մեկնաբանում, երբ որ իրավապահ որևէ կառույց չի ասում, որ նոր գործ կա եւ քաղաքացու Քոչարյանի այս դեպքում տեղաշարժը սահմանափակվում է։ Սա եւս խնդրահարույց չէ։ Խնդրահարույցն է, որ Քոչարյանի տեղաշարժը սահմանափակվում է ամբողջ Հայաստանի Հանրապետության տարածքով։ Իր տեղաշարժը պետք է սահմանափակվի 3-6-ի վրա բանտախցով։ Բայց դա կամայականություն չի, պարոն Ալեքսանյան, իրավական պետության տեսանկյունից, երբ որ իրավակարգավորումներից դուրս քաղաքական որոշումներով են առաջնորդվում քրեական գործ կա, որով իրավապահներ ասում են, որ խափանման միջոց այդ դրանցով ընտրված չի։ Իրավապահներին հարցրեք, գուցե նոր գործ կա։ Առնվազն Քոչարյանի կուսակցությունն էլ է, առնվազն Քոչարյանի կուսակցությունն էլ անդրակաշարք բաժանել, ես չգիտեմ։ Չգիտեմ, ասում հարցրեք։ Ես չգիտեմ, պարտավոր չեմ իմանալ։ Չեմ էլ կարող ֆիզիկապես այդ բոլոր քրեական հանցագործության մեջ մեղադրվողների բոլոր գործերն իմանամ։ Առհասարակ այդ սուպեր համակարգիչ է պետք այդքանը հիշելու համար, որտեղ դրանք հավանաբար Քոչարյանը եւ մյուսները պատասխան կտան, ինչպես է վերջին 8 տարիներին էին, չէ՞ տալիս։ Չէ, ինձ թվում է շատ ավելի ինտենսիվ։ Ինչպես օրինակ, ինչ կլինի։ Դա էլ առհասարակ տեսակի մասին է, էլի խոսքը որպես այդպեսին։ Այսինքն իրանց գնալու խնդիր չեք ունենում մեջ պարոն Ալեքսանդրյան։ Ունենում եմ, բայց այդ մարդիկ միջև ընտրությունները բան էին անում, ասում էին մենք հաղթելու ենք, բայց բանից պարզվում է այդ իրանց խոսացածից ընտրություններից մի շաբաթ չանցած իրանք արդեն այցեր ունեն պլանավորած, մեկը օրինակ չգիտեմ ինչ էր ասում Եգիպտոս, մեկը Ռուսաստան, հա, տենց այդ ինչ հետաքրքիր բան է ստեղծում։ Տեսնում ես այցի մեջ։ Հասարակ վախկոտ փախուստ։ Պարոն Ալեքսանյան, դիտորդական կազմակերպություններ, անկախ դիտորդականատեսը ասում են, Ինչ չեն կարել։ Դուք համարում եք ձերը հաղթանը։ Դուք չեք համարում։ Ոչ 49%, 51 չկան։ Հարգելի քաղաքացիներ, եթե սիրելի քաղաքացիներ 726,000 Հայաստանի Հանրապետության քաղաքացի ասել է իր խոսքը։ Եթե ընտրակաշառքով, Ռուսաստանից բռնի եւ կաշառքով բերված մեր քաղաքացիների այդ բանը հանես, այնտեղ ականայդ նրանք չեն կարող, ասեն նրանք առհասարակ որևէ բան ասելու իրավունք չունեն, որտեղ նրանք ընտրակաշառ չէ, ամեն մեկը մի բան չի, երբեք չհամարձակվեք իմ ու որևէ ընտրակաշառատուի խոսքի մեջ հավասարության նշան դնել այսօր, որտեղ նրանք այդ հավասարության նշանը չեն վաստակել, նրանք ընտրակաշառատուներ են ու նրանց ճակատին փակցված է լինելու գնապիտակ առաջիկա 5 տարիների ընթացքում։ Իրանց շատ հետաքրքիր ազգային ժողով է սպասում։ Մասնավորապես ազգային ժողովի իրանց հատվածը սուպերմարկետի նման ալնելու գնապիտակներով։ Ասենք կարելի ալնելու մոտենալ 5000 դրամ բաժանած ֆրակցիայի падգամավորին 5000 դրամը տալ ու ինչ ուզենալ ասել երեսին։ Պարոն Ալեքսանյան, ես անբանելի ասեմ, դիտորդական գնապիտակի հետ կապված 2020 թվականին նույն ընդդիմությունը ձեզ համարում է դավաճան։ Հիմա ձեր ճակատին է կամ գնապիտակն է դավաճան։ Համարելով չի, հարգելի քաղաքացի, հարգելի դրակլող, համարելով չի։ Ամեն մարդ շատ բան կարող համարի, կա փաստ եւ կա փաստ։ Ձեր ուզածն է չի բան Ալեքսանդրյան։ Ղեկավարը հայտարարել է, որ կան մարդիկ ինքնապոստովանական ցուցմունքներ տված մարդիկ ես եմ հարց տալիս մի ժամ։ Իսկական ընդդիմությունը պնդում է, որ կեղծ են այդ ձայնագրությունները, դուք տեղեկություն ունեք որևէ էքսպերտիզայի, որ համարի կեղծ է։ Չեմ լսել, առնվազն չեմ լսել նման բան, բայց դա կարող է քննական գաղտնիքի շրջանակներում լինի, մենք չիմանանք հիմա, բայց խորհուրդ եմ տալիս, թող դիմեն, թող բոլոր ձայնագրությունները վերցնեն ու դիմեն, որտեղ իրանք չեն ասում եք եղծված է, իրանք ասում են կոնտեքստից կտրված է։ Ես ասում եմ, որ կոնտեքստում ուզում եք, լսեք, երբ որ մարդը ասում է գլուխը 5000 դրամ, երբ որ մարդը ասում է միջին ստավկեն մարդու ինչքան է 70-ա թե 50,000, այդ ինչի մասին է խոսքը։ Պարոն Ալեքսանդրյան, նախորդ հարցի հետ կապված, հա, շողի, ի վերջո ԿՊ-ն կգնա այդ քայլին ՍԴ դիմելու, որ ասում եք այդքան գլուխներով են հաշվել 5000, 10000, արդյոք վիճահարույց համարում եք այս ընտրության արդյունքները գոնե ընդդիմության մասով, թե չէ, կդիմեք սահմանադրական։ Հարգելի գործընկերներ, ընդդիմության մասով առնվազն գերակնհայտ է ու Հայաստանի Հանրապետության քաղաքացիների բացարձակ մեծամասնությունը գիտի, որ չկա ուղղակի լեգիտիմ ընդդիմություն։ Չեմ կարող ասել, առնվազն ասում եմ, նորից եմ ասում, մեր իրավաբանները ինչ որ տեսնում են, որ կա իրավական
իրավական լուրջ բաց ընտրակաշառքների մասով, Քաղաքական ու որոշում ունի մենք այդ բացը պիտի լրացնենք ու ձեր ասածը նաև լրացուցիչ իրավական Իսկ հետազոտություն երկրում կարիք արտահերտ ունի։ ընտրություններ նշանակելու հիմքեր տեսնում եք։ Չէ, ես չեմ Բա տեսնում։ եթե Առնվազն կարծում եմ, որ Հայաստանի Հանրապետության քաղաքացին առնվազն իշխանության ձևավորման մասով իր խոսքը շատ հստակ ասել է, մնացածը նոր ընտրությունների եւ մնացածի մասով ես կարծում եմ խոսել իշխանությունը միանշանակ լեգիտիմ է ձևավորվել, ընդդիմությունը միանշանակ ապալեգիտիմ է, որովհետեւ ընդդիմությունը քաղաքացիների ճակատին գնապիտակ է փակցրել։ Պարոն Ալեքսանյան, բայց դեպքում եթե ընդդիմության հետ խնդիր եք տեսնում, ինչի քայլեր չեք ձեռնարկում։ Ձեռնարկում ենք, ով ասում չենք ձեռնարկում։ Ինչ եք անում։ Ասում եմ հիմա նոր օրենսդրական փոփոխություններ ենք ձեռնարկում ու դեռ Բայց դա հարց է հետադարձ ուժունելալու է, պարոն դեռ հարց Ալեքսանյան, է, թե այդ օրենսդրական փոփոխությունների արդյունքում ինչ կլինի։ Ինչ օրինակ Հետադարձ ուժը ինչ կապ ունի, Դե հետադարձ ոնց է ուժը դա այլ բան է։ ազդելու, այսինքն հիմա մի իրավիճակ կա, որը դուք գնահատում եք Ես օրինակ ոչ մեկ- չգիտեմ այդ օրինակ օրենսդրական փոփոխություններից հետո եթե ընտրակաշառքի վճիռները երբ են լինելու միջև օրենսդրական փոփոխությունը, թե օրենսդրական փոփոխությունից հետո սա լրիվ այլ հարց է, Այսինքն, եթե չգիտեմ։ լինի օրենս տարածվի նրանց վրա։ Չեմ կարող ասել, կարծում եմ պետք է նայենք ու սա շատ իրավաբանական տիրույթի հարց է, էլի, ես թույլ տվեք շատ մանրամասների մեջ չմտնեմ։ Իսկ պարոն Ալեքսանյան, դուք ինչպես եք կապի ունեք, հա։ Հա ինչ չէ։ Ինչքան րոպե առաջ պետք է ընտրակաշառատու սրիկաների որջերը փակել Հայաստանի Հանրապետությունը։ Պարոն Ալեքսանյան, դիտորդական կազմակերպությունները, անկախ դիտորդը, ականատեսը, կենտրոնական ընտրական հանձնաժողովի որոշումը իրավական ռումբ են որակում, ապօրինություն, որ թույլ տվեց, այսինքն այդ վերակվիարկությունը չեղավ։ Ըստ էության սրա արդյունքում հիմա ԿՊ-ն ունի 3/5։ Ձեզ համար այս պատկերը արդյոք մտահոգիչ չէ, որ մշտապես լինելու է օդում այն հարցը, որ դուք ստացաք 3/5 ԲՀԿ-ին դուրս Իրականում այդ հարցը չի լինելու օդում մշտապես ցավոք սրտի մնալու է այն հարցը, թե ոնց ուժեղ Հայաստանը, Հայաստան դաշինքը եւ ԲՀԿ-ն հասան միջև արդյունքների ամփոփում ու ինչու նրանք ավելի վաղ նրանց մասնակցությունը չկասեցվեց այդ ընտրակաշառքի հսկայածավալ բաների բերումով։ Ձեր ասածը չեմ կարծում, թե ինչ-որ մեկի հետաքրքիր, ավելի շատ հետաքրքիր է իմ ասած հարցը, որտեղ առհասարակ կներեք, բայց ԲՀԿ-ն չպետք է հասներ արդյունքների ամփոփման փուլի, որ մի հատ էլ ասեր, օ իմ ձայները սենց մի հաշվի։ Հենց այդպես Այսինքն պետությունը իրավական պետություն է, եթե կան իրավական կարգավորումներ, ուրեմն թող դրանք գործեին։ Դե հիմա շատ լավ, դե հիմա իրավական կարգավորումներն եք ասում, ես ասում իրավական կարգավորումների շրջանակներում ԿՀ-ն կայացրել է իր որոշումները, ինչից ինչ